Տեսալսողական մեդիայի մասին նախագծի քննարկումն ավարտելուց հետո խորհրդարանն անդրադարձավ ուշագրավ երկու նախագծերին. Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում առաջարկվող փոփոխություններով պարետիցությունով ինքնամեկուսացած պատգամավորները գրավոր քվեարկելու իրավունք կստանան։ Համահեղինակը ներկայացրեց փոփոխությունները, որոնք առաջին ընթերցումից հետո են կատարվել՝ հաշվի առնելով առաջարկությունները։ Այն կարգավորումը, որ նախկինում նման քվեարկություն կարող էր իրականացրել ընդհանրապես առողջական խնդիրներով աշխատանքի չգալու դեպքում, սա փոխվում է միայն արտակարգ դրության պայմաններով, իսկ արտակարգ դրությունն էլ պետք է լինի կոնկրետ համաճարակի հիմքով այդ արարված։ Հաջորդ նույնանուն նախագծով Սուրեն Գրիգորյանն առաջարկում էր հակակոռուպցիոն հանձնաժողովի անդամի թեկնածություն առաջադրելու իրավունքը վերապահել ազգային ժողովի նախագահին, եթե խորհրդարանական խմբակցությունները կոնսենսուսով թեկնածու չեն կարողանում առաջադրել։ Երկրորդ ընթերցմամբ ներկայացնելիս հեղինակը առաջարկեց. Նման հրատապությամբ այդ հարցերի լրիվ հիման վրա լրամշակված չլինելու պարագայում ես որպես հեղինակ մտավախություն ունեմ, որ կարող են օրենքում տեղ գտնել ոչ ամբողջությամբ ուրեմն մշակված դրույթներ, ուստի ձեզ խնդրելու եմ, որպիսի երկրորդ ընթերցմամբ նախագծին դեմ քվեարկեք։ Մինչ հաջորդ ընդերքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը ներկայացնելը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը հայտարարեց. Հայաստանը արժանացել է արդյունահանող ճյուղերի միջազգային նախաձեռնության բարձրագույն գնահատականին, որին 53 երկրներից վերջին 10 տարում արժանացել էին 8-ը։ Սա հատկապես կարևոր է, քանի որ մենք բոլորս պետք է այս օրերին և ընդհանրապես կանգնենք մեր սիմվոլների կողքին, որովհետև մեր սահմանները աշխարհագրական կոորդինատներով չեն սահմանափակվում։ Այն էլ այն դեպքում, երբ նման նախաձեռնություններում Ադրբեջանի պես հանրապետությունը փորձում էր ամեն կերպ նախտապալել Հայաստանի անդամակցությունը, չնայած ինքը անհաջողության հասավ և դուրս մնաց նմանատիպ ժողովրդավարական կոչում ունեցող նախաձեռնությունից։ Պատգամավորները ևս անդրադարձան իրավիճակին։ Մխիթար Հայրապետյանը խոսեց դիվանագետների աշխատանքի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի դժգոհությունների մասին։ Գնահատականը ոչ այլ ինչ է, քան բարձր գնահատանք հենց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանական դիվանագիտության վերջին օրերի փայլուն, թույլ տվեք անհամեստ գնահատական հնչեցնել, փայլուն և շատ արդյունավետ աշխատանքին։ Այս ամենը ցույց է տալիս, որ մեր վերլուծությունը ճիշտ էր և իրոք այս ադրբեջանական կողմի ռազմական սադրանքները կապված են նրա հետ, որ լուրջ ճգնաժամ գոյություն ունի Ադրբեջանում։ Հայաստանաբնակ եզդիներ, տասնյակ եզդիներ դիմել են և պատրաստ են, եթե անհրաժեշտություն լինի, անհրաժեշտության դեպքում մեկնել սահման և պաշտպանել մեր ընդհանուր սահմանը։ Ադրբեջանական կողմը ենք պետք է սա շատ հստակ ֆիքսենք բոլորս, պատրաստ չի եղել, պատրաստ չի և պատրաստ չի լինի կառուցողական երկխոսության։ Օրակարգի նախագծերի քննարկումից հետո տեղի ունեցան քվեարկություններ։ Աղմկահարույց նախագիծը, որով նախատեսվում էր մեկուսացած և ինքնամեկուսացած պատգամավորներին գրավոր քվեարկության իրավունք տալ, հեղինակների առաջարկությամբ չընդունվեց և վերադարձավ գրավոր առաջարկությունների փուլ։ Չընդունվեց նաև ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ կատարելու մասին երկրորդ նախագիծը։ Մյուս բոլոր օրինագծերը խորհրդարանը ընդունեց և ավարտեց արտահերթ նստաշրջանը։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։